Ձեզ հետ այսօր խոսում է մարդ, ում հայրը պատանդ է շինծու քաղաքական գործերի։ Քաղաքական գործերը ստեղծվել են ոմանց ականջին հաճելի լինելու համար և հարի ուտես, որ այսօր այդ ստեղծողները ավերի են կատարելագործել իրենց արվեստը և արդեն թիվ մեկ քաղաքական ամբյունից են փորձում մեղադրանքներ հնչեցնել մի մարդու հասցեին, ով ոչ մի առնչություն չունի այս գործերի հետ։ Գիտեք, վերջին շրջանում շատ են ինձ հարցնում, իսկ ինչպես կկոմենթեք ձեր հայրիկի վերաբերյալ այս կամ այն մեղադրանքը, միշտ պատասխանս եղել է նույնը, այն թողնելով իրավական դաշտում և չբերել քաղաքական ասպարեզ։ Բայց այսօր դուք ձեր արած քայլերով բերեցիք հորս հետ կապված բոլոր գործերը քաղաքական ասպարեզ։ Ինչևէ, գիտեք, ինձ համար կրկնակի դժվար է խոսել, լսել, պատասխանել տեղի ու անտեղի քննադատություններին, որովհետև խոսում եք մարդկանց մասին, ովքեր իրենց կյանքի, ինչու՞ չէ նաև մեր, իրենց ընտանիքի անդամների կյանքի լավագույն տարիները անցկացրել են աշխատատեղեր ստեղծելով, մեկ ավել ընտանիքի ձեռք մեկնելով։ Այո, Մուլտիգրուպ կոնցեռնի սեփականատերը Գագիկ Ծառուկյանն է։ Մուլտիգրուպ կոնցեռնը հավատարմագրային կառավարման է հանձնվել հորս Սեթրակ Արուստամյանին։ Պարոն Ծառուկյանի և հորս համագործակցության երկար տարիների ընթացքում դեռ մանկությունից սկսած մշտապես լսել եմ պարոն Ծառուկյանի կողմից հնչեցված մի փոքր խոսքը մեջ բերեմ, որ ոչինչ թող ես տուժեմ, բայց նա չտուժի, նա ընտանիք հակերակրում։ Գիտեք, ինձ համար շատ հպարտության զգացում առաջացնող երևույթը, երբ մանկությանս տարիների իմ հերոսը հետո դառնում է իմ քաղաքական ղեկավարը, ու այսօր ամեն գործ անելուցս, մի բարի բան անելուց առաջ ականջիս հնչում են քաղաքական ղեկավարիս, մանկության հերոսիս խոսքերը. Ինչ անում ես, պիտի դիմացինիդ մասին ևս մտածես։